2018 թվականի դեկտեմբերի 2-ից։ Ես տեղեկացնեմ, որ ընդհանրը մի քանի րոպեց մեկնարկելու է Հայաստանի Հանրապետության Docando Ֆեդերացիայի կողմից կազմակերպված Docando Ֆեդերացիայի պրոֆեսիոնալ լիգայի վարկանիշային մենամարտը։ Իդեպ լավագույն էքսկլյուզիվ կադրերը, հաղթանակները եւ բնականաբար ինտերվյուները Public-ի եթերում Զինայի հետ։ Հերթական անգամ Հայաստանի Հանրապետության Docando Ֆեդերացիան կազմակերպել էր օրիգինալ առաջնություն, որ ինչպես միշտ իր տեսակի մեջ եզակի էր։ Աշտարակում նորաբաց լուսավոր մարզադահլիճում հավաքվել էին պատվավոր հյուրեր, հայ սպորտաշխարհի դեմքեր, քաղաքական գործիչներ, սպորտասեր հասարակություն։ Մինչ առաջնության մեկնարկը կազմակերպչական աշխատանքներ էին տանում Docando Ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյանը, մարզիչները եւ մրցավարները։ Առաջնության ամենասպասված պահը, երբ ներս է մտնում Հոլիվուդյան աստղ հզոր մարզիկ, ով 11 անգամ դարձել է կիկբոքսինգի եւ ֆուլ կոնտակտ կարատե աշխարհի բացարձակ չեմպիոն Դոն Դրագոն Վիլսոնը։ Նա մեծ սիրով ներկայացրեց իր եւ Գոր Վարդանյանի հարաբերությունները։ Մենք արդեն տասնյակ տարիներ լավ ընկերներ ենք եւ նաեւ կոլեգաներ։ Ես բարձր եմ գնահատում նրա կատարած աշխատանքները։ Բարձ սպորտաձև ծավալելը շատ դժվար աշխատանք է, հավատացած եղեք։ Բայց Գորի շնորհիվ այսօր ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ մեզ մոտ Ամերիկայում է զարգացում ապրում։ Այսօր այստեղ եմ Docando Ֆեդերացիայի կողքին եմ, որովհետեւ ուզում եմ հերթական անգամ եւ վայելել եւ հիանալ նոր սերնդով։ Իդեպ, ձեզ սիրով տեղեկացնեմ, որ ես եւ Գոր Վարդանյանը նախապատրաստվում ենք հանրությանը ներկայացնել նոր ֆիլմ մեր մասնակցությամբ։ Դա սպասված նախագիծ է նաեւ ինձ համար։ Այսօրվա առաջնության մարզիկներին մաղթում եմ անվնաս մենամարտեր եւ թող հաղթի ուժեղագույնը։ Առաջնության բացման պատիվը Docando Ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյանին էր։ Հույս ունենք, որ մեր այս մարզիկները, ովքեր որ այսօր ստարտային օրով սկսում են, հույս ունենք, որ վաղը միսօր միջազգային ասպարեզներում հանդես կգան ու բարձր կպահեն համ ֆեդերացիայի, համ Հայաստանի Հանրապետության անունը։ Հանրության առաջ ողջունի խոսքով հանդես եկավ նաև Գոր Վարդանյանը, ով սիրով ներկայացրեց սպասված հյուրին։ Դոն Դրագոն Վիլսոնը ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյանին շնորհեց Սև գոտի 6-րդ աստիճան միջազգային վարպետական աստիճան, միասնության դաշինքի ղեկավար Արման Վարդանյանին շնորհեց 2-րդ աստիճանի միջազգային վարպետական աստիճան, իսկ Գոր Վարդանյանին Դոն Վիլսոնը հանձնեց միջազգային ֆեդերացիայի գերագույն նախագահության 7-րդ աստիճան Սև գոտի։ Նպատակը զարգացնել պրոֆեսիոնալ լիգան Հայաստանի ողջ տարածքում։ Այդ պատճառով մենք այսօր կազմակերպել ենք Աշտարակում։ Կարծում եմ, որ հետագայում նմանատիպ խոշոր մրցումներ պետք է կազմակերպենք Հայաստանի տարբեր մարզերում, այսինքն չենք կենտրոնանալու միայն Երևանի վրա։ Երևանը իհարկե Երևանում էլ ենք անելու, բայց այս ծրագրով ենք աշխատելու եւ աշխարհից տարբեր երկրներից, հիմնական Ամերիկայից շատ ճանաչված մարզիկներ, հոլիվուդյան աստղեր, ովքեր որ կապ ունեն մարտարվեստի հետ եւ մարտարվեստի ֆիլմերի հետ, մենք հաճախակի հրավիրելու ենք, որ լինեն, մասնակցեն եւ իրենց մասնակցությամբ ոգևորեն մեր մարզիկներին։ Ակտիվ իրավիճակը, որը որ տիրում է Հայաստանի Հանրապետությունով, եկել ենք, որպեսզի աջակից լինենք այս սպորտային ձևին եւ եկել ենք, որպեսզի տեսնենք ոնց են մենամարտում մեր ուժեղ մարզիկները։ Տրամադրությունները շատ բարձր է, կարծում եմ, որ բոլորին է այստեղ բարձր է, որովհետեւ մեկը այսպես նեգատիվ տրամադրությամբ չի եկել այստեղ։ Առաջնության իսկ առաջին րոպեներից պարզ էր, որ սպասում էր թեժ մենամարտեր եւ մարզիկները լուրջ նախապատրաստվել էին։